կիսակցության հիմնադիր համակումարի մասնակցությունն էր։ Ուրեմն այդ օրը Արցախում Շուշիում գայացավ Սասնաձրեր Արցախյան կուսակցության հիմնադիր համակումարը եւ Սասնաձրեր համահայկական շարժման ներկայացուցիչները եւ համագիրները եւ անդամները ավտոյերտով մասնակցեցին, այսինքն ավտոյերտով մեկնեցին Արցախ եւ մասնակցեցին այդ համակումարին։ Սա պաշտոնական շարժալիքն է։ Միաժամանակ, ինչպես դուք նշեցիք, դա եւ այդպես էլ գա, դա նաեւ ավտոյերտ է, այսինքն դա ծրագրված ավտոյերտ է եւ այդ ավտոյերտը 2015-ի հունվարի 30-ին գայացած կամ գիսագայացած ավտոյերտի ամփոփացումն է, կարող ենք ասել, եւ գլխավոր, հա, այդ ավտոյերտը գազմագերվելու ավտոյերտի ձևաչափով Արցախ մեկնելու խնդիրը հիմնականում, ասեմ, դա նպատակեր հետապնդում ցավոք այն ժամանակվա Հայաստանի Հանրապետության իշխանության բազմած վերնախավի եւ նրանց արցախյան ներկայացուցիչների մեղքով, նրանց հանցագործությամբ, ցավոք Արցախի, հա, իրենց պատճառով Արցախի անվան վրա այդ խարանը, որ խարան է գրանցվել, հա, այդ Արցախի ճակտին, ցավոք այդ խարանը մաքրելու նպատակերը նաև հետապնդում։ Այսինքն պետք է, որ այդ ավտոյերտը գայանար եւ գայանար շատ բարեհաճող եւ դրական մտնոլորտում, որի մասին մենք, որի կաբակցիապ մենք կասկած չենք ունեցել, ոչ ունեցել ենք կասկած 2015 թվականին մեր արցախցի քույրերի եւ եղբայրների առումով, եւ ոչ էլ ունեցել ենք այդ կասկածը այսօր, եւ այսօրվա, այսինքն երկու օր առաջվա շաբաթովա ավտոյերտը մաքրեց Արցախի ճակտից իր դեղի, դեղային, դեղական ղեկավարների եւ, այսինքն, ոչ դեղ ղեկավարների, այլ Արցախում իշխանության դիվացած մարդկանց եւ նրանց երևանյան դերերի պատճառով Արցախի վրա առաջացած այդ խարանը։ Հասկանալի է, ես ինչքան հասկացա, այս անգամ ամեն ինչ նորմալ է անցել, բարեհաջող, որևէ խնդիր չի առաջացել։ Չէ, կարող դարբեր լինել, որովհետև այն ռեժիմը, որի պատճառով դեղի ունեցավ 2015-ի այդ խայդարագությունը, Հայաստանի եւ Արցախի համար խայդարագությունը, այդ ռեժիմը գոյություն չունի, ինչքան էլ որ Արցախում այդ ռեժիմի ներկայացուցիչները դեռևս կան, բայց պարզ է, որ որոշումը Երևանից է եւ առանց Երևանի, այսպես ասենք, գներեկարդայության համար պատիեշկայի նման բան չէ կարող լինել։ Դա լավ, ես հիմա մի մեջբերում եմ ուզում անել։ Մենք առաջնորդվելու ենք օրենքի շրջանակներում եւ նրանք, ովքեր անօրինական գործողություններ կկատարեն, ապա իրավապահ մարմինների կողմից համապատասխան արձագանք կստանան։ Այս մասին ասել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը, անդրադառնալով Սասնաձրեր համահայկական կուսակցության կողմից նոյեմբեր 17-ին Արցախ նախատեսվող ավտոյերտին։ Նա նշել է, որ տվյալ համայնքները, որոնցում նախատեսում է իրականացնել ավտոյերտը, եթե սահմանված կարգով կիրազեկվեն, ապա օրենքի շրջանակներում թույլտվություն կտրվի։ Ժամանակին ես իմ գնահատականը տվել եմ եւ նշել, որ Սասնաձրեր զինված խումբը ահաբեկչություն է կատարել եւ չի կարելի ահաբեկիչներին համաներման արժանացնել։ Այն ժամանակ Հայաստանի իրավապահ մարմինների կողմից նրանց մեծ աջակցություն է ցուցաբերվել, քանի որ ահաբեկչության հոդվածով չեն դատվել։ Բացի այդ, նրանք նաեւ չպետք է սեփականաշնորհեին մեր ազգային արժեքները ընտրելով որպես իրենց անվանում։ Բալասանյանն է այսպես նշել, դուք ինչ մեկնաբանություն ունեք։ Գիտեք, ես չէի ուզենա մեր այս եթերային ժամանակ կարևոր մասով դրամատրել այս հայտարարության պատասխանի, իմ պատասխանին, շատ փորձեմ շատ հագիրջ ասել, ցավոք, պարոն Բալասանյանը ինքը չի գիտակցում ընդհանրապես Հայաստան երկրում, Արցախը ներառյալ, դեղի ունեցած էական փոփոխություններին, եւ ինքը շարունակում է իր այս հայտարարությամբ, ինքը շարունակում է առաջնորդվել հին, արդեն մեռած դրամապանությամբ։ Ես պարզապես ահաբեկչության բավով ասեմ, որ եթե այն ժամանակվա
Երևանում նստած իշխանիկները կարողանային ահապետչության հոդվածով մեղադրել սասնաձրերին, դա անպայման արած կլինեին, և այսինքն նման բան հնարավոր չէ անել, որովհետև սասնաձրերի գործողություն 2016-ի ոչ մի ձևով չի համապատասխանում ահապետչության, ես ավելին ասեմ, ահապետչություն Հայաստանում եղել է, առնվազն 20 տարի Հայաստանում դեղի է ունեցել պետական ահապետչություն, ցավոք ասում եմ պետական, որովհետև այն մարդիկ, ովքեր պետության ղեկը իրենց ձեռքերում ունեին, նրանք Հայաստանի պետության ներկայացուցիչները չէին, նրանք պարզապես պետության լծակներն էին յուրացվել և իրագործել էին պետական ահապետչություն, սկսած, այսինքն ոչ թե սկսած 2008-ով, 2008-ի մարտի 1-ից առաջ և 2008-ի մարտի 1-ից հետո, հիմա մնացած բոլոր ասածներին Վարդան Բալասանյանի չանդրադառնամ, իսկապես ափսոս եմ մեր ժամանակը, պարզապես ասեմ, որ և սասնաձրեր խմբավորումը ինքը, և սասնաձրեր համահայկական կուսակցությունը օրենքի և իրավունքից այն կողմ չեն անցել, ընդհակառակը պայքարել են այն ինչ, որ արել են, որպեսզի Հայաստանը լինի օրենքի երկիր և իրավունքի երկիր։ Իսկ ընդհանրապես ձեզ այս ընտրությունների ժամանակ կոգնի թե կխանգարի այն, որ ձեր բրենդը, քաղաքական բրենդը սասնաձրեր ձևավորվել է զինված ապստամբության ժամանակ, զինված ապստամբության բերումով։ Սասնաձրեր անվանումը և հետևաբար սասնաձրեր բրենդը, այսինքն անվանումը գուսակցության և այդ գործողության անվանումը, խմբավորման անվանումը, այո, 2016-ից է եղել, բայց ասեմ, որ այն գաղապարական և արժեքային մտածողությունը, որը ներկայացնում է այն ժամանակ սասնաձրեր խմբավորումը և ներկայումս սասնաձրեր համահայկական կուսակցությունը և այն մարդիկ, ովքեր ակտիվորը մասնակցել են և 2016-ին և այսօր, նրանք մի օրից մյուսը չեն հայտնվել Հայաստանի հասարակական, քաղաքական, ազգային դաշտում, առնվազն համահայկական ներողություն, համապետական իմաստով 2009 թվականից համապետական ծրագրով հանդես են եկել, և չխոսած այն մասին, որ դեռևս նրանք մասնակից են եղել և Արցախյան ազատամարտին, և 2000-ականների սկզբներին, հատկապես Արցախյան հարցի գավակցությամբ ազատակված տարածքների շատ հստակտիվ որոշում են ունեցել։ Ինչի համար եմ սա ասում։ Ասում եմ այն բանի համար, որ եթե այսօրվա, այսինքն սասնաձրեր համահայկական կուսակցության ներկայացուցիչներին ցանկանում են միտումնավոր կամ ոչ միտումնավոր զինյալ գործողությունների ջադակովի պիտակը գտցնել, այսինքն ներկա սասնաձրեր համահայկական կուսակցության անդամները, ներկայացուցիչները առնվազն 2009-ից համապետական շատ լուրջ ծրագրով են հանդես եկել, համագարկային փոփոխությունների, ամբողջությամբ խաղաղ պայմաններում, քաղաքացիական դաշտի ձևավորման ճանապարհով, քաղաքացիական պայքարի ճանապարհով, և մինչև 2015 թվականը և 2016 թվականը ոչ միայն իրենց կողմից, այսինքն մեր կողմից բացարձակապես բռնի ուժի գիրառման որևիցե քայլ չի եղել, այլ ընդհակառակը այս շարժումը և նրա ներկայացուցիչները դարիներ շարունակ զոհ են գնացել իշխանությունը զավթած վարչախումբի բռնությանը։ Դա եղել է բազմաթիվ անգամներ և առանցին անհատներ շատ վատ ֆիզիկական հարձակման են ենթարկվել, հիշադակեմ Գևորգ Սաֆարյանը, որը առանց չափազանցության ուղղակի բախտի բերումով է, որ լուրջ վնասվածներ և ուղղակի նաև կյանքը չի գործել, դա եթե ճիշտ եմ հիշում 2014 թվականն է, 2015-ի ավտոերթը, որի մասին մենք ակնարկեցինք մի քիչ առաջ, նույն թվականին, այսինքն 2015-ին էր, կամ չեմ հիշում, 2014-15-ին, դա մեր անդամների և համագիրների մեկ գիշերվա մեջ բազմաթիվ ավտոմեքենաների հրտեհումն էր, վարելն էր, և բոլոր այս հարձակումները, և ես ընդամենը մի քանի օրինակներ եմ բերում,
Այս ամբողջ ընթացքում սասնաձևերը, աբակա սասնաձևերը այն ժամանակ սկսվում Սարդարաբատ շարժման ներկայացիչները, հետո նախախորհրդարան, հիմնադիր խորհրդարան ոչ մի անգամ բռնի միջոցների չեն դիմել, ընդհակառակը իրենք զոհ են գնացել բռնի միջոցների. 2016-ի ապրիլի և նաև հիշատակեմ Ժիրայր Սեֆիլյանի ձերբակալությունը, ամբողջապես գերծ մեղադրանքներով և այլն. 2016-ի ապրիլյան Քարոյան աբացուցեց բոլորի համար, ում համար դա աբացուցված դեռևս չէ, որ Հայաստանի այն ժամանակվա իշխանությունները և մեղավոր են մեր սահմանները, ոչ միայն մեղավոր են մեր սահմանները անպաշտպան տողելու, այլ նաև ազգային դավաճանություն են կորցրել և նրանք պատրաստվում են արդեն 800 հեկտարը, իրենց ասելով 800 հեկտարը անբիդան հողերը հանցնեցին և Սերժ Սարգսյանի հրապարակային խոստովանությամբ ինքը պատրաստական է Արցախյան 7 շրջաններ հանցնել Ադրբեջանին։ Այս համատեքստում ևս մեկ հարց եւ անցնենք առաջ։ Հիմա ձեր զինանոցում չկա զինված պայքարի տարբերակը, դուք բացառում եք զինված պայքարը հիմա, բայց արդյոք այս կարճ ժամանակահատվածում հասցրել եք մարդկանց ընկալման միջից ջնջել նաև այդ բրենդը, որ ձևավորվել էր ապստամբության ժամանակ, այսինքն մարդկանց համոզել, որ անցավ, այդ էջը փակվեց և հիմա մեր գործիքները միայն քաղաքական են։ Ես կարծում եմ, որ մեր գոմից նման աշխատանք տանելու անհրաժեշտություն չկա, ասեմ ինչու, դուք պիտի հիշեք և բոլորը պիտի հիշեն, ես ինքս հիշում եմ, 2016-ի հուլիսին Հայաստանում չկար մեկը, այսինքն երբ Սասնաձևեր խմբավորումը իր գործողությունը կատարեց ԲԲԾԿ-ում, Հայաստանում ես ամենայն ազնվությամբ եմ ասում, ես չեմ հանդիպել որևիցե մեկին Հայաստանում, բացի իհարկե հանրապետական գուսակցության մի քանի ներկայացիչներից, չկար մեկը, ով մեղադրվում էր Սասնաձևերին իրենց գործողության համար։ Ավելին չասեմ, այն տասնյակ հազարավոր քաղաքացիները, որոնք փողոցները իջան միաժամանակ և պահանջելու և Սասնաձևերի պահանջների իրականացումը և վարչախմբի փոփոխությունը և պաշտպանելու Սասնաձևերին։ Ուզում եմ ասել, որ եթե այդպիսիք են դրամատրությունները, այսինքն մեր կողմից հատուկ աշխատանք տանել, որ մեր համակարակացիները, մեր հայրենագիցներին համոզենք, որ գիտեք, ժողովուրդ, մենք այսպիսին չենք, մենք այսպիսին ենք, դրա անհրաժեշտությունը չկա։ Մենք շատ հստակորեն ասել ենք, և ես քիչ առաջ ասում էի, որ մեզ համար բռնի ուժի դիմումը դա դեղի է ունեցել այլ ընդրանքի ամբողջական բացակայության բարակայում, դա մեզ համար նախ ամոթանքի արի տվող իրողություն չէ, այն փաստը, որ Սասնաձևերը դիմել են զենքի, դա հպարտության, այնքան ժամանակ, որ դա պետության պաշտպանության, սահմանների պաշտպանության, այսինքն տարածքների պաշտպանության և պետության արժանապատվության պաշտպանության համար է, դա ընդամենը պարզապես հպարտության առիթ է։ Եվ դա ինքնանպատակ չէ, և այնքան ժամանակ, որ դրա անհրաժեշտությունը չկա, և այսօր Փառք Աստծո, Փառք մեր ժողովրդին չկա դրա անհրաժեշտությունը բացարձակապես, որովհետև Հայաստանում օրենքի իշխանությունը գործում է, այդ հարցը ինքնըստինքյան դուրս է եկել, և մենք մաղթում ենք, աղոթում ենք, որ Հայաստանում Աստված մի առասց է չվերադառնա այնպիսի վիճակ, որ ժողովուրդը բարդավոր լինի իր ապստամբելու իրավունքը ի կողմ դնել։ Ես համաձայն եմ ձեզ հետ այն հատվածով, որ այն ժամանակ, երբ այդ գործողությունը տեղի ունեցավ, աջակիցները և մտածողները այնպես, ինչպես դուք էիք մտածում, որ խաղաղ միջոցները, պայքարի խաղաղ միջոցները, որոնք կտանեն դեպի հաջողություն, այլևս սպառված են, բայց այդ գործողությունը չհաջողեց, տղաները հայտնվեցին բանտում, հետո ժամանակները փոխվեցին և պարզվեց, որ խաղաղ միջոցներով հնարավոր էր իշխանապողություն կամ հեղափոխություն անել և հաջողություն գրանցել։ Եթե մենք պատկերացնում ենք, որ 2018-ի ապրիլ-մայիսյան հրաշալի ընդվզումը ժողովրդի ոչնչից ծնվեց, կարծում եմ, որ մենք չարաչար սխալվում ենք։ Ես իհարկե կասեմ, որ
դրա նախապատվաստյունը եղել է 2016-ին, բայց չմտածեք, որ ես ուզում եմ ասել, որ ընտամենը եղել է 2016 հուլիսը, ոչ, ավելի հին ժամանակներ, այսինքն ավելի ետ չգնանք, նույնիսկ 2008-ը, որ շատ-շատ կարևոր տարեթիվ է մեր ժողովրդի իրավունքների պաշտպանության դարեկվության մեջ, նույնիսկ 2008-ի վրա եթե չկենտրոնանանք, 2010-11-ից սկսած Հայաստանի մեր հանրությունը, քաղաքացիները, հայրենակիցները բազում եղանակներով պայքարել են և այդ ամբողջը հասցրել է 2018-ի ապրիլի մայիսին։ Լավ, հիմա 2018-ի ոչ մեկը չի կարելի անդեսել և եզրակացնել, որ 2018-ի ապրիլը մայիսը ոչնչի ծնվեց։ Հետևաբար մեր մյուսի շարունակությունն է և ես ուզում եմ հատկապես կրկնել, որ 2016-ի հուլիսյան սասնազրերի գործողությունը, եթե ուրիշ բան չիրականացվեց, առնվազն գանխեց Արցախյան տարածքների հանձնումը, որը վարգած չէ, այլ այն ժամանակվա Հայաստանի իշխանությունը զավթած գլխավոր դեմքի հրաբարագային խոստովանություններ, որ ինքը ցանկանում է այդ դավաճանական գործարկը կատարել։ Հիմա 2018-ի ապրիլ-մայիսը տեղի ունեցավ, Հայաստանում մեծ փոփոխություններ տեղի ունեցավ այն, ինչ որ հատվածով, որ կամենում էին իրականացնել սասնաձրերը։ Հիմա Հայաստանի ապագայի վերաբերյալ ձեր տեսլականները, ձեր ցանկությունները, ձեր ծրագրերը ինչով են տարբերվում քաղաքացիական պայմանագիր կամ իմ քայլը կամ հեղափոխության մոտեցումների ծրագրերից եւ տեսլականներից։ Ինչ եք ուզում դուք։ Ես վստահ եմ, որ շատ ոլորտներում մենք ուզում ենք միևնույն փոփոխությունները եւ բնականաբար կլինեն որոշ ուղություններ, ոլորտներ կամ առանցին գետեր, որտեղ տարբերվում ենք եւ դա բնական է։ Մենք տարբերությունների մասին կասեք։ Այո, ճիշտ ասած, հասկանալի պատճառներով քաղաքացիական պայմանագիրը, պարոն Նիկոլ Փաշինյանը այս մայիսից մինչև այսօր, քանի որ իշխանապողությունը ամբողջական չէր դարձել դեռ մինչև հիմա էլ այդպես է և հենց դրա համար պատգամավորական ընտրությունները առաջ են բերվել, որպեսզի այդ փոփոխությունը հստակություն լինի և քաղաքական գայունություն առաջանա։ Այդ գիսատ փոփոխության պատճառով, քաղաքական իշխանապողության առումով գիսատ փոփոխության պատճառով, հասկանալիորեն նոր իշխանությունները իրենց ծրագիրը ամբողջությամբ չէին կարողանալու իրականացնել։ Ոչ միայն չէին կարողանալու, այլ նաև այդ իրենց ծրագիրը բացահայտել, հրապարակայնացնել չէին, միգուցե չէին կարողանալու, համենայն թեպս դա մենք ամբողջությամբ չենք տեսել։ Այսինքն ուզում եմ ասել, որ նախ ամբողջությամբ մեզ համար եւ գարձում եմ հանրության համար ամբողջությամբ հստակ չէ, թե քաղաքացիական պայմանագրի կամ իմ քայլը Տաշինքի ծրագիրը որն է, ամբողջությամբ ասում եմ, հայտնի չի, իհարկե շատ ոլորտներում հայտնի է։ Այդ իմաստով մի փոքր դժվար է տարբերությունների մասին խոսելը, բայց այնուամենայնիվ կան որոշակի խնդիրներ, որտեղ մենք տարբերվում ենք։ Ես ինչքան հասցրել եմ նկատել, տարբերվում եք ավելի արմատականությամբ։ Դա կարելի է ասել արմատականությամբ, բայց կան հստակ ուղղություններ մեզ համար։ Մեկը ներքին ներհայաստանյան, ներհամագարկային փոփոխությունների, եթե գուզեք արմատականությունն է, մենք կասեինք համագարկային փոփոխությունները։ Ես չգիտեմ, դա ցանկության բացակայության պատճառով է, թե հանգամանքների բերումով, Հայաստանում դեռևս արդարադատություն, որպես այդպիսին, ինչպես պետք է լիներ դա, դեռևս չի եղել։ Արդարադատություն ասելով, ես բացարձակապես եւ մենք ընդհանրապես բացարձակապես իմիջի չունենք նախկին ռեժիմի ներկայացուցիչների նկատմամբ վրեժ խնդրություն եւ այլն, ոչ, պետության գայացման համար, որպեսզի Հայաստան պետությունը դառնա իսկապես Հայաստան պետություն, ինքնիշխան եւ արժանապատիվ պետություն, արժանապատիվ եւ արդակին եւ ներքին առումներով,
պետք է իրավունքի պետություն լինի, եւ որպես իրավունքի պետություն լինի, պետք է խզում կատարվի նախկին ռեժիմի հետ։ Եվ չկա հիմա այդ խզումը, բավարար չափով չկա։ Մենք բազում անգամներ խոսել ենք անցումային արտադրատադության անհրաժեշտության մասին։ Դե իշխանությունն էլ է խոսում այդ մասին։ Այո, իշխանությունն էլ է խոսել, բայց Պաշինյանը օգոստոսի 17-ի հանրահավաքում շատ հստակորեն, բարացիորեն այդ մասին խոսեց, բայց օգոստոսի 17-ը հաջորդած ամիսներում դա իկոս չտրվեց։ Այդ խնդիրը կա երկրի համար, գտնում եմ դա վրեժխնդրության բացարձակապես խնդիր չէ, երկրի համար շատ անհրաժեշտ է լուստրացիայի կայացումը, լուստրացիա քաղաքական, գործակալական և տնտեսական լուստրացիա։ Լուստրացիա չի նշանակում բոլոր նրանք, ովքեր անցած 20-30 տարիներում ինչ-որ ձևով հանցագործություն են կատարել, պետք է բանդեր նստեն, ոչ, գլխավոր այդ ամբողջ համագարկի գլխավոր մարակլուխները պետք է իրենք վճարեն դրա համար, բայց ոչ մյուսները, բայց մյուսները, մնացած բոլորը, ովքեր անցյալում մասնակցել են, պետք է մեղայականի կան եւ փոխեն իրենց շարքը։ Ձեր մոտեցումները շատ կներեք, այդ առումով, արտադրատադության առումով մենք կարևորում ենք նաեւ սահմանադրության փոփոխությունը իր բոլոր անհրաժեշտ բաղադրիչներով, պարզ է, ընդհանրական օրենսգրքի փոփոխությունը, գուսակցությունների մասին օրենքի փոփոխությունը, սա իրավական եւ իրավունքի ոլորտում։ Մենք գազում ենք, որ հստակ դիրքորոշումներ ունենք սոցիալ-տնտեսական ոլորտի կապակցությամբ, որտեղ կարևորում ենք եւ տնտեսության կառուցվածքի փոփոխությունը, հիմա ժամանակ չկա բնութագրելու այն խեղված տնտեսական կառույցը, տնտեսության կառուցվածքը, որը դրվել է Հայաստանի նախկին ռեժիմի կողմից, պետք է կառուցվածքը տնտեսության փոխվի, հիմնականում դառնա արդատվող երկիր Հայաստանը, արդատվող եւ դասական ավանդական ոլորտներում եւ նաեւ զուգահեռաբար եւ շատ-շատ կարեւոր բարձր տեխնոլոգիաների ոլորտներում, որը ֆակտիվով չկա Հայաստանում ինչ-որ չափով, եւ միգուցե դա Հայաստանում արգա միակ շատ քիչ լուսավոր գետերից մեկն է, բայց այդ ուղղությամբ շատ հստակ աշխատանք պետք է դանել։ Չեմ խոսում հանքային արդյունաբերության մասին, գյուղատնտեսության մասին, որը բլուզվել է եւ գյուղացիությունը դրորվել է, այդ բոլորը պետք է անել։ Այսինքն գա գավուցվածքի փոփոխության առողջացման եւ արտիականացման խնդիր, եւ զուգահեռաբար պետք է բարդատի լինի սոցիալական, այսինքն այդ գավուցվածքի փոփոխությամբ կարող է, գիտեք, տնտեսական աճը շատ-շատ կարեւոր է, բայց տնտեսական աճը առանց արտար վերապաշխման այդ աճի էական փոփոխություն չի անի ամբողջ երկրի եւ ամբողջ ժողովրդի համար։ Հետեւաբար զուգահեռաբար դա պետք է արվի։ Այստեղ ես կարող եմ ասել մի փոքր այս բահի դրությամբ, կարող եմ ասել, որ վերջի, հատկապես վերջի 1-2 ամիսներում եւ վարչապետը եւ տնտեսական ոլորտի պատասխանատուները ունեցել են արդարություններ, որոնք մտածել են դալիս, որ ներկա իշխանությունները ավելի շատ հակված են նեոլիբերալ, նոր ազատական քաղաքականությունը շարունակելու, ինչին մենք ամբողջությամբ կողմնակից չենք, դա չի նշանակում մենք դեմ ենք շուկայական քաղաքականության, շուկայական տնտեսության, բացարձակապես դա չի նշանակում, նոր ազատականությունը բացարձակ լիբերալիզմ է, բացարձակ։ Պարոն Ենգոյան, մենք նախորդական շրջանում 40-60 մեկելի առիթ ունենանք հանդիպելու, եւ ծրագիրը եւ ներքին տնտեսական, արտաքին քաղաքական հարցերի շուրջ մենք ավելի շատ ժամանակ ունենանք խոսելու։ Դուք ասացիք տարբերությունները, դրա համար ես փորձեցի մի քիչ խորանալ։ Ամփոփ ենք, հա, այս տարբերությունների մասով, մեր ժամանակը արդեն լրանում է։ Ցավում եմ, ուզում եի խոսել նաեւ արտաքին քաղաքական հարցերում տարբերությունների մասին, ձեր համեմատաբար իշխանություններին առավել դիրքորոշումները կապված հետ խորհրդային երկրներում այս ինտեգրացիոն գործընթացների, ՀԱՊ, ԵԱԿ, չգիտեմ, հայ-ռուսական հարաբերությունները, ռազմապազա եւ այլն, սա չգիտեմ հնարավոր է հագիշ պատասխանել, թե թողնենք այդ ասեմ, խնդրեմ, փորձեմ շատ հագիշ պատասխանել։ Երկու էական խնդիր Արցախի հացի գաբակցությամբ, որը նաև առնչվում է եւ ներքին, դա մեր ազգային ներքին խնդիրն է, եւ նաև
ուզենք կամ չուզենք, արդակին հարաբերությունների շատ կարևոր օղակ է, ինքը մեր ըստ էության ներքին խնդիր է, բայց առնչվում է արդակին հարաբերություններում, մենք շատ սկզբունքային գեցված ունենք արցախիացի կապակցությամբ, տարածքների հանձնման մասին խոսք անգամ չկարող լինել, և մեզ համար օրակարգային խնդիր է արցախի վերամիավորումը Հայաստանին, դե յուրե վերամիավորումը. Քանի ժամանակ չկա, չխորանամ այդ կապակցությամբ և ուղղակի անցնեմ արդակին, ուղղակիորեն արդակին քաղաքականության, մեզ համար և կարծում եմ ցանկացած հայ մարդու, Հայաստանի քաղաքացու համար շատ կարևոր է և պետք է լինի երկրի ինքնիշխանության, գերիշխանության խնդիրը։ Այսօր փաստ է, որ Հայաստանը ինքնիշխանության առումով շատ-շատ գողմերից թերություններ ունի, այսինքն ինքը գաղվածության մեջ է, հիմնականում, ոչ բացառապես, բայց հիմնականում Ռուսաստանից, Սասնաձրեր համահայկական գուսակցությունը բացարձակապես հակառուսական գուսակցություն չի, Սասնաձրեր համահայկական գուսակցությունը Հայաստանի գերիշխանության ճանաչելով գուսակցություն է։ Այդ գաղափարությունը պետք է վերջ գտնի, այո, ցանկացած փոփոխություն, էական փոփոխություն, այդքան խորք արմատներ թողած խնդիր, կարող է, որ մի անգամից մեկ կրճի հարվածով չի փոխվի, բայց պետք է հստակ դրվեն խնդիրներ և Հայաստանը վերակտնի իր ինքնիշխանությունը։ Դա չի նշանակում հագարակվել, վատ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ։ Դա նշանակում է արժանապատիվ և իսկապես համագործակցային, գործընկերային հարաբերություններ ունենալ։ Շատ հակիչ խնդրում եմ, ինչու՞ց էս էդ չէ Պավլիկ Մանուկյանը, ինչու՞ց ուզակում չկա Արա Պապյանը։ Սկսեմ երկրորդով, Արաբաբյանը, Բարոն Արաբաբյանը չկա, որովհետև ինքը երկկարակացի է և գործող օրենսդրությամբ ինքը իրավունք չունի տեկնազու ներգրանալ, իտեպ ասեմ, որ սա անհետետ օրենք է, որը օրենքի ուժը է ստացել դեռևս Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրերին, և դա ամբողջությամբ ջլադում է մեր հնարավորությունները, մեր ժողովրդի հնարավորությունները։ Եթե մենք մի կողմից ասում ենք, որ ժողովրդի հայության 80% դրսում է գտնվում, և որի մեկ կարևոր մասը Հայաստանի քաղաքացիներ են, որոնք երկկարակացիություն ունեն, և Հայաստանը այսպիսի վիճակում է, խափանել մեր սփյուռքում ապրող Հայաստանի քաղաքացիներին կամ Հայաստանում բնակվող, բայց երկկարակացի մեր հայրենագիտների մասնակցությունը Հայաստանի քաղաքական գործընթացներում իսկապես մեղմ ասաց Պավլիկ Մանուկյանն էլ անձնագիր ուներ և Հայաստանի Հանրապետության քաղաքացի էր, քաղաքացի էլ չէր։ Այո, դուք երկու անձի մասին հարցրեցիք, ես պատասխանեցի Վարոն Բաբյանի վահով, Վարոն Բաբյանը ամենայնդեռևս շատ ակտիվորեն իր աջակցությունը հայտնում է և շարունակում է հայտնել Սասնաձրեր համահայկական գուսակցության հայդին ասկային ժողովի։ Արաբաբյանի մասով ասկային։ Այո, գալով Պավլիկ Մանուկյանի, Պավլիկ Մանուկյանը բոլորին հայտնի է վերջին ամիսներին այն հագասկյունները, որ ինքը դրսևորեց խմբի մնացած անդամների նկատմամբ, կամ առնվազն որոշների նկատմամբ, և բանդից դուրս Սասնաձրեր շարժման նախաձեռնած քաղաքական նախաձեռնությունների նկատմամբ, և ինքը նաև դեմ արտահայտվեց Սասնաձրեր գուսակցության ձևավորման և այդ բոլոր գործընթացներին։ Հետևաբար ինքնըստինքյան ինքը իրեն դուրս դրեց Պավլիկ Մանուկյանը, որը ցավալի է իհարկե։ Այդ հակասությունների պատճառը ո՞րն էր։ Եվ ես հույս ունեմ, որ այդ հագասությունները կամ այդ լարվածությունը ես կարծում եմ, ես հավատում եմ, որ արդեն որոշ չափով դա թուլացել է, և հույս ունեմ, որ դա ավելի կթուլանա և այդ հագասությունները կվերանան։ Անգերս ասած, ինքը Պավլիկ Մանուկյանը բանդից դուրս գալուց հետո բազմաթիվ տարբեր առիթներով արտահայտվել է իր դիրքորոշումների կապակցությամբ, և ես կարծում եմ, որ ես չպիտի այդ դիրքորոշումների բացատրությունը ներկայացնեմ, ինքը դա արել է, ես կրկին ասում եմ, որ ես հույս ունեմ, որ այդ իրավիճակը ի վերջո կթուլանա, և
գվերանա այդ լարվածությունը եւ այդ հագասությունը։ Ցավում եմ մեր ժամանակը սպառվել է արդեն։ Շնորհակալություն հայտնեմ զրույցի համար, հուսամ առաջիկայում էլի հանդիպելու հնարավորություն կունենանք։ Շնորհակալություն ձեզ։ EDTV հարցազրույցներ եթերում ես զրուցում էի Սասնաց Ռեժ համահայկական կուսակցության քարտուղարության անդամ, այս կուսակցությունից պատգամավորի թեկնածու Ալեք Ենիգոմշյանի հետ։ Հետևեք մեզ armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, հանդիպենք։